Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMGA News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Օբաման որոշել է աշխատավարձի 5% վերադարձնել երկրի բյուջեին։ Հրկարարներն հայտնաբերել են կորած լեռնագնացներին։ Երեխաներին սպանած մայրը ինքնասպան է եղել։ Հայաստանը ցանկանում է լքել երկրի բնակչության 40%-ը։ Ռոշյանի գյուղապետի սպանության գործով 2 մարդ է ձերբակալվել։ Իսկ այժմ առավել մանրամասն։ ԱՄՆ կոնգրեսի անդամներն ապրիլի 24-ին կմիանան ամերիկահայերին և կմասնակցեն Կապիտոլիում բլրի վրա հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված ամենամյա միջոցառմանը։ Միջոցառումը կիրականացվի ԱՄՆ Սենատի հարթի անվան հաստատությունում։ Ամենամյա միջոցառումը, որին կմասնակցեն ԱՄՆ կոնգրեսի անդամները, կկազմակերպի ԱՄՆ կոնգրեսի հայկական ֆորումի կողմից Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ներկայացությունների և ԱՄՆ-ում հայկական կազմակերպությունների մասնակցությամբ։ Այս տարի արարողությունը կվարի հայտնի հասարակական գործիչ Սարիկ Արմենյանը, հայտնի փաստաբան։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման բյուջետային ծախսերի կրճատման շրջանակներում որոշել է աշխատավարձի 5% վերադարձնել երկրի բյուջե։ Ներկայումս նախագահի աշխատավարձը կազմում է տարեկան $400,000. Այն սահմանվում է օրենքով և չի կարող փոխվել, սակայն Օբաման, ցանկանալով նրբանկատություն ցուցաբերել կրճատված աշխատավարձերի պատճառով տուժած պետաշխատողների նկատմամբ, որոշել է աշխատավարձի մի մասը վերադարձնել բյուջե։ Մինչև ընթացիկ ֆինանսական տարվա վերջը, որը ավարտվում է սեպտեմբերի 30-ին, նախատեսվում է կրճատել դաշնային բյուջեի ծախսերը $85 միլիարդով։ Նշենք, որ աշխատավարձի մի մասից հրաժարվել է նաև ԱՄՆ պաշտպանության նախարար Չակ Հեգլը։ Նա հրաժարվել է իր աշխատավարձի մի մասից ի աջակցություն քաղաքացիական ծառայողների, որոնց ուղարկում են հարկադիր չվճարվող հարցակուրդի։ Պենտագոնը հայտարարել է խաղաղ օվկիանոսի արևմտյան մասում հակահրթիռային պաշտպանության առաջապահ համակարգի ծավալման մասին, այնտեղ տեղակայված ամերիկյան ռազմակայանները պաշտպանելու համար։ ԱՄՆ պաշտպանական գերատեսչության հայտարարության մեջ ասված է, որ հակահրթիռների թատ համակարգը Գուամ կղզում կծավալվի առաջիկա շաբաթներին, որպես Փայինյանի կողմից հրթիռային հարձակման սպառնալիքի դեմ նախազգուշական միջոց։ Միացյալ Նահանգները նախկինի պես Հյուսիսային Կորեայի ղեկավարությունը կոչ են անում դադարեցնել սադրիչ սպառնալիքները և ընտրել հաշտության ուղին, կատարելով իր միջազգային պարտավորությունները, ասված է Պենտագոնի հայտարարության մեջ։ Միացյալ Նահանգները զգոն է մնում հյուսիսկորեական սադրանքի դեմ հանդիման և պատրաստ է պաշտպանել ԱՄՆ-ի տարածքը մեր դաշնակիցներին և մեր ազգային շահերը, հայտարարել են ամերիկացի զինվորականները։ Օբաման կոչով դիմել է կոնգրեսին, դիտենք մանրամասները։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման կոչ է արել կոնգրեսին ընդունել դեռ հունվարին իր առաջարկած օրինագիծը զենքի շրջանառության խիստ վերահսկողության վերաբերյալ։ Ելույթ ունենալով Քալորադո նահանգի Թենվեր քաղաքում ոստիկանական ակադեմիայի շենքում նախագահը հայտարարել է, թե ԱՄՆ քաղաքացիների մեծ մասը աջակցում է առաջարկվող սահմանափակումները և մեղադրել է ազդեցիկ լոբիին բողոքներ հրահարելու մեջ։ Ի թիվս այլ հարցերի, Օբաման առաջարկում է դաշնային մակարդակով արգելել գրոհային հրացանների և բազմալիցք պահոնակների վաճարկի արգելքը, նաև փոփոխություններ մտցնել օրենքում, որը այժմ թույլ է տալիս զենք գնել առանց գնորդի ինքնության մանրազնին ստուգման։ Հենց նման միջոցներ էին ներդրվել Քալորադոյում անցած ամիս։ Օբաման հայտարարել է, թե պատահական չի ընտրել Քալորադոն, քանի որ ուզում է այդ նահանգ նորինակ դառնա մյուսների համար։ Դիմելով կոնգրեսին, նախագահն ասել է, թե Քալորադոն հպարտ որսորդների և մարզիկների նահանգ է, որոնք նրբորեն են վերաբերվում զենքի տիրապետման իրենց իրավունքին, սակայն այստեղ շահերի բախում չի եղել։ Քալորադոն երկու սարսափելի ողբերգություն վերապրեց, մեկը 14 տարի առաջ Կոլումբիայում, մյուսը անցած տարի Արորայում, և զենքի վերահսկողությունը պետք է խստացվի նման դեպքերից խուսափելու համար, նշել է Բարակ Օբաման։ Օրինագծի հակառակորդները պնդում են, թե այն հակասում է ԱՄՆ սահմանադրությանը։ ԱՄՆ-ում թեստերի միջոցով աշակերտների գիտելիքների ստուգման մեթոդը կոռուպցիայի աղբյուր է դարձել։ Ատլանտայի դպրոցներում թեստերի հետ կապված զանգվածային խարդախություններ են հայտնաբերվել։
ամնում ժյուրին պաշտոնական մեղադրանք է առաջադրել Ջորջիա նահանգի Ատլանտա քաղաքի դպրոցներում թեստերի արդյունքների կեղծման առնչությամբ։ Ուսուցիչներին և կրթական համակարգի պատասխանատուներին այդպիսով հաջողվել է տասնյակ միլիոնավոր դոլարներ ստանալ։ Քննության տվյալներով 2011 թվականի քննությունների արդյունքների կեղծումներ են տեղի ունեցել Ատլանտայի 56 պետական դպրոցներից ավելի քան 40-ում։ Ուսուցիչները և վարչակազմի աշխատակիցները փոխել են թեստերի արդյունքները, բարձրացնելով իրենց աշակերտների գնահատականները։ Carnival Triumphs Bossanova, որը փետրվարին հրդեհի հետևանքով կորցրել էր ղեկավարումը մեքսիկական ծոցում, դարձյալ դրեյֆի է մատնվել բաց ծովում։ Քամին քշել է նավը ԱՄՆ Ալաբամա նահանգի նավահանգստի նավաշինարանից։ Associated Press-ի փոխանցմամբ փետրվարին Carnival Cruise Line ընկերության Զբոսանավում, որում կային 4143 ուղևոր ու անձնակազմի 1086 անդամ, հրդեհ էր ծագել։ Մի քանի օր ծովում դրեյֆից հետո նավը հասցվել էր Ալաբամայի Mobile նավահանգիստ։ Առապնյա ոստիկանության տվյալներով մինչ ծովում հայտնվել է նավը բախվել է բեռնատար նավի։ Ներկայում փորձ է արվում նավը վերադարձնել նավահանգիստ։ Աշխատանքները դժվարացնում է ուժեղ քամին։ Դեպքի հետևանքով տուժել է նավահանգստի աշխատակիցներից մեկը, սակայն նրա առողջությունը ոչինչ չի սպառնում։ 28 ցմա ազատազրկման դատապարտվածին ազատ արձակեցին։ Դիտենք տեսանյութը։ Արիզոնայի դատարանն ազատ է արձակել դատապարտյալին, ով 40 տարուց ավելի բանտում է անցկացրել նրան անմեղ ճանաչելով։ 58-ամյա Լուիս Թեյլորը դատապարտվել էր 1970 թվականին և բանտում 42 տարի անցկացրել։ Նրան մեղավոր էին ճանաչել Թուսան քաղաքում Pioneer Hotel հյուրանոցի միտումնավոր հրդեհման մեջ, երբ 30 մարդ էր զոհվել։ Թեյլորը դատապարտվել էր 28 ցմահ բանտարկության, երբ ընդամենը 16 տարեկան էր։ Այդ ողջ ընթացքում նա փորձել է ապացուցել իր անմեղությունը։ «Այս պատմությունը երկու ողբերգություն է, հրդեհը և ես», ասել է նա լրագրողներին, երբ լքում էր բանտի տարածքը։ Քննությունն այն ժամանակ չէր ստուգել այլ կասկածյալների, իսկ ատենակալները վճիռ են կայացրել բացառապես իր մաշկի գույնի պատճառով։ Թեյլորն ազատվել է չսպասելով լիակատար վերականգնման, այդ դեպքում նա ստիպված կլիներ ևս 2-3 տարի անցկացնել բանտում։ Նրա ազատման պայմանները թույլ չեն տալիս հայց ներկայացնել պետության դեմ և փոխհատուցում պահանջել։ Դատախազությունը, ի դեպ, նախկինի պես Թեյլորին մեղավոր է համարում, սակայն նոր քննություն անհնար է վկաների մահվան և ապացույցների բացակայության պատճառով։ Հյուրանոցի հրդեհը տեղի էր ունեցել 1970 թվականի դեկտեմբերին։ Հրդեհի հետևանքով զոհվել էր 30 մարդ։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Փրկարարներն այս գիշեր հայտնաբերել են կորած երկու լեռնագնացներին Cleveland ազգային արգելոցում։ Առաջինը 3 երեկոյան հայտնաբերվել է 19-ամյա Nicholas Sandoyan, ում ուղաթիռով տեղափոխել են Mission Viejo-ի հիվանդանոց։ Ըստ բժիշկների նրա վիճակը ծանր է, իսկ արդեն այսօր առավոտյան փրկարարական խմբերը բարձր ժայռի վրա գտել են 18-ամյա Kendall Jackin։ Նա ևս վնասվածքներ է ստացել և տեղափոխվել հիվանդանոց։ Կիրակի օրը զույգը բջջայինով ահազանգել էր, որ կորցրել են ճանապարհը։ Փրկարարները գտել էին նրանց մեքենան, բայց չէին կարողանում գտնել կորածներին։ Նրանց բջջայինի լիցքավորումը ավարտվել էր նախքան GPS-ի միջոցով տեղը գտնելը։ Կորած զբոսաշրջիկներին որոնելու համար 50-ից ավելի խմբեր են կազմվել, որոնք մանրազնին հետազոտել են գրեթե ողջ անտառը։ Որոնումների ժամանակ 60 ոտնաչափ բարձրությունից ընկել և վիրավորվել էր ոստիկանության մի սպա։ Նա գտնվում է բժիշկների հսկողության տակ, սակայն առայժմ նրա առողջական վիճակը անհայտ է։ Իր երկու երեխաներին սպանելու մեջ մեղադրվող կինը ինքնասպան է եղել բանտում։ 33-ամյա Լորնա Վայեին մեռած են գտել փետրվարի 23-ին Լինվուդի բանտում, սակայն այդ մասին տեղեկատվությունը միայն այժմ է հրապարակայնացվել։ Քննիչի տվյալներով կինը մահացել է շնչահեղձությունից։ Լորան Վայեն մեղադրվում էր 5-ամյա Մերիեն և 1-ամյա Լինդզի Վայեի սպանության մեջ։ 2012 թվականի փետրվարի 15-ին ոստիկանությունը հազանգել երեխաների հայրը, Հոսե Լոպեսը, ով գտել էր երեխաներին տան լոգարանում խեղդված։ Երեխաներին տեղափոխել էին Կալիֆոռնիա հիվանդանոց, որտեղ բժիշկները արձանագրել էին Լինդզիի մահը, իսկ Մերիենին ավելի ուշ անջատել էին կենսապահովման սարքից, քանի որ այլևս կյանքի հույս չկար։ Հայրը թույլատրել էր երեխայի օրգանները օգտագործել այլ հիվանդների համար։ Լորնա Վայեն հայտնել էր, որ այդ քայլին գնացել է սոցիալական վատ պայմանների պատճառով։ Նա ձերբակալվելուց հետո հոգեկան խնդիրներ էր ունեցել և ինքնասպան եղել։
Ոստիկանությունը մեղադրանք է առաջադրել երկու տղամարդկանց, որոնք մեղադրվում են 10-ամյա աղջնակի առևանգման և նրա նկատմամբ սեռական բռնություններ կատարելու մեջ. 30-ամյա Թոբիաս Սամերսին մեղադրանք է առաջադրվել 37 կետով, նրան բռնվելու դեպքում ծմա ազատազրկում է սպառնում։ Նրա հանցակիցը 29-ամյա Մարտինեսը մեղադրվում է գողությունների և առևանգմանը մեղսակից լինելու մեջ։ Նա մարտի 27-ին մեքենայով Սամերսին բերել է Նորթրիջի տան մոտ, որտեղից հանցակիցը առևանգել է երեխային ենթարկել սեռական ոտնձգության։ Մարտինեսը Սամերսին և երեխային տեղափոխել է մեքենայով, ապա հեռացել։ Նրան 12 տարվա ազատազրկում է սպառնում։ Ոստիկանությունը Սամերսին հետախուզում է արդեն 11 տարի և որոշ տեղեկությունների համաձայն նա փախել էր Մեքսիկա։ Նշենք, որ երեխային առևանգել էին մարտի 27-ի գիշերը Նորթրիջի տանից, իսկ հաջորդ օրը կեսօրին գտել էին Starbucks սրճարանի մոտ ոտաբոբիկ և մարմնական վնասվածքներով։ ԱՄՆ Fort Knox ռազմաբազայում կրակոցներ են հնչել։ Դիտենք մանրամասները։ ԱՄՆ բանակի Fort Knox բազայում, որ տեղակայված է Քենթակի նահանգում Լուիսվիլ քաղաքից 50 կիլոմետր հարավարևմուտք, կրակոցներ են հնչել։ Այս մասին հայտնել է բազայի ներկայացուցիչ Քրիս Գրեյը։ Կրակոցների հետևանքով զոհվել է մեկ մարդ։ Տուժածը, որը հանդիսանում է քաղաքացիական անձ և աշխատում է ռազմակայանի տարածքում, ուղղաթիռով հոսպիտալացվել է, մահը վրա է հասել հիվանդանոցում։ Հրաձգությունը տեղի ունեցել ոչ հեռու այն շենքից, որտեղ գտնվում է կադրերի հավաքագրման բաժինը։ Այնտեղ աշխատում երկու գործակալներին ուղարկել է այնտեղ մասնակցելու հետաքննությանը։ Հանցագործը կամ հանցագործները դեռևս ձերբակալված չեն։ Տեղի ոստիկանները ստացել են կասկածյալի նկարագրությունը։ Նա եղել է բարձրահասակ սևամորթ տղամարդ, վարել շականակագույն մեքենա, որի ապակիները մքեցված են եղել։ Տեղի ունեցածի հետևանքով սահմանվել է ուժեղացված անվտանգության ռեժիմ, կատարվածի պատճառները անհայտ են։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Ուշադրություն, վաճառվում է Պարսիկ պատմաբան Իսմայել Ռայինի հայերի զանգվածային կոտորածները գրքի հայերեն թարգմանությունը, որում ներկայացված են Օսմանյան Թուրքիայի ոչռագործությունները, հայերի զանգվածային սպանությունների վավերագրական բացահայտումները, պատմական, փաստագրական ապացույցներով և նկարներով։ Հայերի զանգվածային կոտորածները գիրքը վաճառվում է Գլենդելում, Պերթ, Սարդարապատ, Ապրիլ գրատներում, Անի Հայ Մարքեթ Ավակյան նպարատներում, Pacific Medical դեղատանը, Բրբանկի հայոց առաջնորդ Նորթարանում, Հոլիվուդում, Բարսեղյան ֆոտոյում, Մոնտեբելոյում, Շիրակ մարքեթում, Փասդինայում, Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցում։ Մեծականակ պատվերների համար կարող եք զանգահարել Խաչիկին 818-844-7495 հեռախոսահամարով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը՝ բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից և տանը հիվանդ ունեք, ամեցեք և ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։